Gerek Double Cat AD Kids Food Cat'de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի վերքնուբարի Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ 3W@adgeeksfoodkit.de Ֆոբիան ախտորոշում է, բայց ոչ դատավճիռ։ Ռուսներն ասում են «կլին-կլին ըմբշիբայուտ», այսինքն եթե ինչ-որ մի բանից վախենում ես, հենց այդ վախով պետք է հաղթահարես այդ ամեն ինչը։ Ֆոբիաները կանանց մոտ հանդիպում են երկու անգամ ավելի, քան տղամարդկանց մոտ, ովքեր են խաղում և աղջիկ տղա հարաբերակցությունը ինչպիսին է այսօր։ Անուշ Հայրապետյան, քաղաք Երևան, 28 տարեկան, մասնագիտությամբ հաշվապահ է, վախենում է մթությունից, զզվում է խավարասերներից։ Ռոբերտ Սեխլեյան, Շիրակի մարզ, գյուղ Փանիկ, 23 տարեկան, սովորում է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, վախենում է լպրծուն կենդանիներից և հանկարծակի ձայներից։ Ռիմա Մազմանյան, քաղաք Երևան, 18 տարեկան, սովորում է Եվրազիա միջազգային համալսարանում, վախենում է հայելիներից։ Ալեքսանդր Պետրոսյան, քաղաք Երևան, 30 տարեկան, մասնագիտությամբ խոհարար է, վախենում է միջատներից։ Վարդուհի Սարգսյան, քաղաք Երևան, 20 տարեկան, սովորում է Երևանի Մովսես Խորենացու անվան համալսարանում, վախենում է օձերից և խեցգետիններից։ Երեք աղջիկ, երկու տղա, դա նշանակում է, որ ֆոբիաները այսօր երեք անգամ ավելի շատ են լինելու։ Ծանոթանանք բարի գալուստ Ultramut պայմաններ, այստեղ դժոխային պայմաններ ենք ստեղծում ձեզ համար, որպեսզի դուք ինքներդ ադրենալին ստանաք։ Անուշ, ինչի ես եկել, ինչի ետևից։ Եկել եմ հաղթելու։ Բրավո։ Շատ փող ես ուզում։ Այո։ Ինչքան։ Շատ։ Շատ։ Ինչ ես անելու այդ փողը։ Բարի նպատակներով եմ օգտագործել։ Որոնք են դրանք։ Չեմ կարող բացահայտել։ Ինչու։ Գաղտնիք է։ Բացահայտիր գաղտնիքը, մենք էլ մեզ լավ զգանք, իբր շատ մոտիկ ենք։ Մայրիկիս համար նվերներ եմ գնելու։ Բրավո։ Ռոբերտ Սեխլեյան, որտեղից ես նախ շատ հետաքրքիր ազգանուն ունես։ Գյումրից։ Գյումրի, ինչից ես վախենում դու։ Կենդանիներից լպրծում։ Միայն։ Դե առայժմ այսքան, չգիտեմ։ Մայրիկին նվեր չես ուզում գնել։ Անպայման։ Միայն նրան։ Ոչ, բոլոր իմ մտերիմներին։ Բարի։ Ռիմա, դու եկել ես որ։ Հաղթեմ։ Էլի, շատ հաղթական տրամադրված սենյակ ունենք այսօր։ Հաղթես Անուշին, որն ուզում է հաղթել։ Բոլորին։ Բոլորին։ Ահա, ինչով ես հաղթելու ըստ քեզ։ Ես էմոցիաներով։ Էմոցիաներով։ Լավ, Ալեքսանդր։ Եկել եմ բացահայտեմ իմ մնացած վախերը։ Իսկ որոնք որ բացահայտել ես։ Դե, միջատներն են։ Միջատներն են։ Վարդուհի։ Ես եկել եմ, որ դրական լիցքեր ստանամ։ Կկես գնայիր, Վարդուհի։ Չէ, էքստրեմալ, ավելի ունիկալ։ Շատ լավ, ինչից ես վախենում, դու ամենից շատ։ Ավելի կարելի ասել մի քիչ օձերից եմ վախենում։ Ով է փոսից վախենում։ Ես։ Անուշ, ամենաշատը փոսից։ Ով եկել է հաղթելու, նա էլ փոսից ամենաշատն է վախում։ Դուք կանոնները գիտեք, գիտեք ուր եք եկել, սա մութ պայմաններ են, որտեղ ամեն ինչ կա, օձից սկսած եւ այլն եւ այլն։ Այսօր ես էլ դեռ տեղյակ չեմ, ինչ փորձություններ են ձեզ սպասում, բայց կտեղեկացնեմ դրա մասին հեռուստադիտողներին, հետո նաեւ դուք ուլտրամութ պայմաններում կհասկանաք։ Եղեք զգոն, եղեք խելացի խաղի մեջ, ու մեր նյարդերը չուտեք ձեզ հիմար տարբերակներով, դա կոչվում է 5-7-ի այդ տարբերակները։ Ձեզ բարի երթ դեպի ուլտրամութ սենյակ, որտեղ ձեզ սպասում է առաջի փորձությունը։ Հնգյակը այսպիսին է, դուք արդեն երկրպագեք, ում ցանկանում եք, առաջ։ Ժպիտը 17 մկան է աշխատեցնում, մենք առաջարկում ենք փորձություն, որի ընթացքում տալու եք դուք հաստատ, մարզելով ձեր դեմքի բոլոր մկանները։ Ուշադրություն, մեր սայթաքման գործընթացը ուղեկցվում է այս մարդաբոյ գավազաններով։ Ой, ох, ой, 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 ой,
Ինչո՞։ Ֆուխմ եմ ուր։ Մի խփեք, ոխ։ Ոյ մամուճա ծալը։ Ոյ մամուճա ծալը։ Ահա, որ էր սարսափել իր առաջի տպավորությունը շատ վախենալու էր, որ չգիտեի ուր եմ գնում ու հենց առաջի պահին ոտքս դրեցի ու սմիջով մորդիկ սենց խփում ու ինձ շատ ահա, որ էր մոխեցել էի ահագի։ Վաո! Պեսո մոր, ի։ Պիսկու։ Ужасно, хэрч папук ты гэрэс. Ой. Олори сучиро, оржо. Сказбиз вор мата, нэц антарбер эрэл, исэнс мут хэр. Бан чэр эрэвум, байс вор мотас капав сарра, эт лэпэрцун. Ես ասի այտենց հանգիս կետեմ կաղոց էրս, ինդը սարդեր ալնի, բայց որ բարձ հեկավ վերես շատ ունենց մի տեսակ էր, էրը։ Ույ մամաճան, ես ամ ախպում, այ՞, դավելի մամաճան, մի խպեք, չէ, դող է կանցնեմ, հող է կանցնեմ, մի խպեք, Հակ տեղա են, բրնը վերա են տվե, երեկ չորս ոգո չգիտեն կանը ոգի էին, դե։ Սոլավ, այն չով, ապ, գլխին չետ։ Չեմ տան։ Ստապ։ Այ, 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 ծեծան չկա, ապ, պաշիվը նի վյատ։ Այդքան ուժեղ չէ լուզի աղջիկ եմ, նոր պարարած, պայտ! Ոյ, ձս պարկած մարդում ծեծում են, նա մանաման դա աղջիս։ Կավ, որ այս ուչով։ Ահավոր էին խպում, ոնց որ սադիսներ լինեին։ Այ՞, որ չչվանիք, անույնք։ Համացեք, ոչ, ախ, իրա։ Սյո, այ։ Ահավոր էր, զզվելի էր ես ինչ էր։ Ծովում ասող։ Իմ հալացված բարեկամներ, իմ գավազանակիրներ, ձեր մաշկի վրա զգացիք ինչ դժվար է այս կյանքում անցնել որևիցե ճանապարհ։ Ձեզնից մեկի կարիքը մենք չունենք, ում հարց է ծագում։ Եթե հաշվարկը սկսենք հասկանանք, ով չի շարունակելու Ultramut իր պատմությունը մեր խաղում։ Եվ այսպիսով, եթե հաշվարկ ելման դիրքերում, 10, 9, 8, 7,
6 5 4 3 2 1 Ցածկ Օգուրմի Օրիորդ Մասմանյանը շատ ուրախացել է ինչ որ մեկի փոսի վրա, բայց այդ փոսը կարող է արջևում լինել նաև իրենը 4 հոգի Առանց նրա Լավ եք հիմա Ուրիշին փոսի վրա ուրախացողը ինքն է դատապարտում փոսի Տեսնենք, տեսնենք, արջևում նոր փորձություն է, մնացեք ուլտրա մութ պատմության հետ ու հասկացեք, ով է հաջորդը։ Ավանակի տխրակոլոլ աչկերը տեղաբաշխված են գլխի վրա այնպես, որ նա տեսնում է, թե ինչպես է տեղակայված իր 4 ոտքերը, իսկ թե ինչպես են տեղակայվելու մեր մասնակիցների զույգ ոտքերը այս վանդակի մեջ, մենք իմանանք հենց այս պահին ասեմ, որ ավանակը բարի մենակ չէ, նրա հետ է չար, արջևորի սարսափում են ուլտրամութի բոլոր մասնակիցները, դիտում ենք, զվարճանում ենք, ուրախանում։ Մա ոնչ եմ տանում։ Մի արեք, սպասեք։ Ույ, եսը մո, արը ես եմ սպասի։ Դե ուտի։ Արջա էրեխ եք ստե։ Չարջ, աղջ ստե, չարջ, չարջ, չարջ։ Ես չիր եմ ոնց եմ, հալով էլ արջա։ Մամա ես իչ էր, մումո ես պոպուկ էր։ Ուր ես, ես ինչ հոտա գալի, եախք ես ինչ հոտա։ Մեր չանկան վերերի գյուղում է ես ենց հոտ զգացե, ահավոր գոմի հոտ էր գալի։ Ես եսուկա։ Ենչ զզվելի անդուրը մրուկ ես։ Ես ինչ հոտա գալի։ Մամա ճան, ես ով առա։ Ուր ես բարդյան տեղ չկա։ Երեխ եք էր ես ձեր ականչնա, ես ում ականչնա։ Ես ու մամա ջան, ես ու ա։ Սպաս։ Այդ ընտանիքները կծում են տենաս։ Ոյ։ Ոյս ուքա։ Ես ուքա։ Ես արջից շատ եմ վախեցել, ոնց ասած ռուսերը ոնց են ասում, ու մենի ադրենալին պրոստը выливается։ Էլի ջան։ Սաղես թե մեռա ցենա։ Ես մի հատեն գնել եմ երեխեք։ Երեխեք, ուր եք։ Ես սակալ եսը, աղջի մի խնդի բող։ Մամա ջան։ Մամ, ես ովա։ Իս ձեծ այդ չկա։ Մոմիս ինչ ո։ Մոմոչ ունիս ինչ ո։ Երեխի քանի հատ լեն կա, որ… Երեխի, բայց դե մեր բացի եշից ես ուրիշ բան չտեսա։ Ինչ եշ։ Ես յոմ ձերն ես քոտ։ Հետի իմնա, ես ու չի։ Երեխի, կուր եք, երեխի։ Ոյ, Մոմոջոն, բողխում եմ ես ինչ ո։ Ես վախեցել եմ շատ արջից ու այդ կենթանուց, որը տենց է չկողմնորոշվեց ինչ կենթանի է, ինքը ահավոր էր, իրարից ֆու հոտ էր գալի։ Ես գտել եմ մեկին, բայց Հալա, երեխեք, բուն գործը չեն կա։ Ես երկու ոտով ինչ կա, օրա հիսում ան։ Տուրես ընգե։ Ես միրապե, թողեք։ Երեխեք, իրա ձեր բրնեք էլ ժողովուրդ։ Ես ուր են գնում։ Ես եմ, ես, ուվա։ Ես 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 Ուայ, արդյունք մամ կենթանի, նա ուրիշ կենթանի չկա։ Երեխեք, եսի, էսի արջա։ Ես ովա։ Ես քեզ գտա։ Հարա ինձ մի ծեծ։ Էսի դու ես։ Արի, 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 արի։ Մեկ ինքն է եղել, մեկ ինքն է եղել, ես քական արջա։ Ժողովուրդ ու գնում։ Էսի ես եմ, ես եմ, ես եմ։ Ուրի, բայց դե ինչ պիտի գտնենք, ուր ասա։ Ես մի հատ լենտեմ գտել, ես ուել չեմ կարում, ես մենակ ստեղ ձեռս էսով չոնգրը։ Քորո։ Ջան, հայ, հայ, հայ։ Երեխի քեշուկի մամա Վալենտան է։ Ոայ, մի քեզ ինձ հայ գստությունը դա։ Սուս, սելո։ Երեխի գործը էլո քլա ասեցի։ Ֆու։ Ֆու։
Miesta. Sideć. Ես մի բրդիվո։ Ես ուղա էշ, ա։ Ստեղ էչ ուկա, լյուծի, բայ շեմ կարմ գտնեմ էտ։ Դե ընթանի, ա։ Ույ, էտո վնգով։ Շան գիստություն։ Էշ ուկա խելոք։ Հրես պասեք մեն դխնամ։ Եսի գլուխ, նա։ Եսի գլուխ Ես Պաչետ, արջի հանքյուրը անմորանալ է։ Ինչև կյանքիդ վերջ կհիշես։ Կհիշեմ, այո։ Նախնից ինձնից ես տանում։ Ես շայ չա, իրանք ես ինչ էր բերանս շատ հետ կապատում ես ինչ էր։ Ես ինչ էք է կիտանիքա։ Ուրոյի չորջ ա, էղ եկ եկ ավ։ Ուր եկ ավ։ Ես աստեղ ա։ Ատյու։ Շիտրան։ Ուս պաղ։ Ես որա բրնեց ընձի։ Որա սարել։ Ենյա։ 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 Ես ու դեմ չէ։ Ես դա հեղ խանգարվում։ Ինչ չկպնեք։ Ես ու դեմ։ Սպասի, ոտ էր ուստը բան կա, բոց ետ է շումից։ Սովա հետևից կպջոտում։ Մամ ես ու մով։ Ես եմ բայ։ Ինչ ու բայ։ Ես եմ։ Սպասեք, հելամյան հլսուսություն բոլորը։ Գտնում ենք լենտիչկա։ Հերթով։ Լենտ։ Ոխ մամաջան, ես ով աստի։ Ստե է շուկնա, բայց ուրա։ Ես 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 ուկայն։ Ես ես հետ ու հատ են, չեմ ճողում ես։ Ես իշնա։ Հալովնա, ես ու չեր։ Սիրտս ընգավ չով։ Ես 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 հա ես եմ երեխեք ուրեք ուրա ուրեք ձերս եկեք ստեղ եկեք ստեղ զգուշ գլուխները գլուխդ երեխեք ով ինչ կան լենտայա հավաքել ոչ մի լենտալ չեմ հավաքել ես մի հատ հավաքել եմ այդ մի հատներ երևի քեզ են տվել ես երեխեք բայց անդուր հոտակալի ես արջը փաթաթվել էր ինձ ու հետևից խփում էր հա ես անցա օյ Ինչու՞ դասը ձերս չան գրել։ Ոյ, լենտա է։ Ի կանցա։ Բայց ես շուկը լավն է։ Այո, ձերս չան գրել արջը։ Ավանակից վախը պաշտոնապես կոչվում է ասինոֆոբիա։ Արջից վախը կոչվում է խիպոֆոբիա։ Մեր քարյակը այդ ֆոբիաներից արդեն ազատվեց։ Նրանք տեսան եւ արջ Սիրեցին անգամ մարդիկ կան արսերին և իհարկե շփվեցին իշուկի հետ։ Հիմա ժամանակն է ցատկոտելու։ Ելման դիրքերում։ 10 9 8 7 6 5 4 3 2 ով է ավանակին քերի կանչելու։ Մեկ, ցածկ։
Խաղը լքում է Մազմանյան ռիման։ Մնում են 3-ով։ Իզդան շնորհակալ եմ նոր փորձություն եւ նոր ուլտրա մութ պատմություն։ Համեցեք։ Զինվեք համբերության, որովհետև այն տարբերակները, որոնք հնչելու են քիչ հետո մեր մասնակիցների շուրթերից, կարող են շոկի ենթարկել ոչ միայն ձեզ, այլև մեզ նաև։ Նրանց առջև դրված է լինելու պարզապես անվադող, զուգարան մաքրելու խոզանակ, գեղեցիկ խեցգետիններ եւ վանտուզ, այսինքն երբ խցանվում է զուգարանում ինչ-որ բան, հենց սրանով մաքրում են։ Ինչ է կատարվելու ուլտրամուտ պայմաններում, ինչեր ենք լսելու մենք, ես կարող եմ միայն ենթադրել։ Նայեք։ Չոր բան այն չոր։ Ուխում եմ։ Համբույց ինչո։ Ուտում են սրանով։ Հերա ես մովը ճախի կեշը լսեցի եկ այս ուրեմ ընք։ Ես ինչո։ Ազար ասում էր չի գնաս։ Զուկարանի չոտ կա։ Ահա որ ես, դուք չեք կարող պատկերացնել, ես ինչ եմ լպստել։ Դա վանտուզ։ Այդ զուկ մաքրելու է չոտկը իր ամանով։ Այդ որ կախում են թուղթը վրեն։ Հա, իմացա։ Ոս ռաունդ չգիտեմ։ Այդ որ զասարենի ա լինում հանում են դրանից, հա։ Ֆուֆրտ։ Բանտուս։ Հասա։ Մամա ջան, ես ինչ։ Ես ինչ։
չա։ Ավրա, այն է, որ խեցգետնին էի սկսել շշափել, որովհետև ընդհանրապես ես խեցգետնին չեմ կպնում ձեռքերով, այս անգամ ստիպված եղա երկար ժամանակ խեցգետնի հետ դեմքով շփվել։ Ֆու, ես ինչ հա ճպճպոց ա գալի։ Մամա ջան, ես ինչ չչոտք։ Եղ քիչ զինա գալի։ Այ, ես ով աստը ճտճտացնում։ Ողում եմ։ Մամա, ես ինչ զինա գալի։ Ես ինչ հո։ Մուկա։ Կրաբա։ Հեզ գետին։ Սինչո։ Աղծակում է կակտուս։ Չեմ հասկանում։ Ծովախոզուկ։ Ոզնի ա։ Նա ապաստակա։ Սուկա եսի։ Խեց գետին։ Լավելի, ուր ես արի պակեմ կեզ սուզվեցի։ Սագող չոտ։ Բացիչ։ Ռակա։ Այս գետին ես մամա ջան։ Որի մասը խեց գետինը մի անգամից սկսեցի ռակչայի մեջ ընկնելը։ Ոզնիա։ Արդեն վախենալի ա։ Դեն ասին չէ, ստեղ ինչ կա։ Նա ձեն հաների, մենակ չկծես։ Ուզում ես գլուխը մտցնես, ոչ վախում ես, ես մուս կաղում եք ընդեից կծի կամ եք ընդեից բրնի ոտըտ կամ քարշի։ Ույ, ես ինչ էր։ Մամա, ես ինչ էր։ Ույ, մամա ջախի, ես կեզ չտսեցի կո։ Սանր։ Այսի կակտուսա։ Եղևնու ճուղա։ Մի վարկյան։ Ես ինչ հա։ Կենթանի ա։ Մոզերս խճճվեց մեջը։ Մամա ջան, ես ինչ այսի չպաչես մենակ։ Հոտակ չի գալի։ Զուգարանի չոտկա։ Ֆու, ծոկում էր ինքը գնա դու, կեղտոտ էր տեն ասեսի թե մոգ։ Զուգարանի չոտկերից ա։ Օպտագործաշիր չէ։ Զուգարանի չոտկը, որ օպտագործած էր մեկ անգամ ընդամենը, բայց ոչինչ, ինչ արած։ Չոտք։ Ես ինչ հա։ Չկպնես ինձ, ես կգամ, դու առաջ չգաս։ Ֆու, ես ինչ հոտ եկավ։ Ես ինչ հա։ Ռեզին։ Ոյ,
Ես ինչ էիր? Ռեզինից ռուլա հաց գնդակ անվադող Պոգրկա Ֆու ես կպա պոգրչկա այդ նաս մաքուրերթ օգտագործած Բան ազու քարանի չոտկեր են մեկը մեկը կանալիզացիա որ մաքրում են այդ դրանից էր դու պոգրչկա եմ լպստե Հա հետ անվի պոգրչկա գուշակելը այն էլ առանց ձեռների հոտառություններով, լեզվով, քթով, երեսով, դունչով շատ դժվար է։ Մաչան ռակի չի կպնում։ Այս երյակից Վանդուս բարը գիտեր միայն Ալեքսանդրը։ Շնորհակալություն քեզ դրա համար, մնացածը Մոտավորապես գիտեին, դա ինչ էր և ինչի համար էր։ Ես ձեզ շնորհավորում եմ անցած ևս մեկ փորձության կապակցությամբ ու առաջարկում անցնել ևս մեկը, դա ցատկն է։ Դու կարծում ես, որ… Ես… Ես, դու… որ դու ես, դու… Ես չեմ… Դու չես հաստատ… Չէ, ես վախում եմ, փոսի… Ինչպիսի դուխ, ինչպիսի ոգևորվածություն… Տասը… Ինը… Ութ… Յոթ, ինչու՞ չէ նաև վեց, որոշ դեպքերում հինգ, հաջորդիվ չորս, հետո երեք, ընդամենը երկու, վերջապես մեկ ու ցատկ։ Այո, նա գիտեր, որ Վանդուզը դրված է իր առջև, բայց խաղի մեջ են աղջիկները, դուք անցնում եք եզրափակիչ, ֆինալիստները դուք եք։ Անուշ ու Վարդուհի, ես ձեզ շնորհավորում եմ, ընդամենը մեկ փորձություն ու Պայթուսիկ Գանձարանը սպասելու է ձեզ, բայց դու շատ դուխով ես, գնա։ Նրանք ժամանակ չեն ունենալու ամառանոցային պայմանների պես ճոճորվեն գամակներում, նրանք անցնելու են փորձություններ այս ամեն ինչով։ Ես ինչո, ու ես ինչո, ինձ մի կպի, ոյ իմա մոտյան, այ, որա մյուսը, այ, իմա մաճան, ես ինչո, այ, ոյ, բայց ես ինչտեղ, Այ մամա ջան, ես ուրեմ ընգեի ես, ես չեմ կարասրը որամ դու պարկեմ թե նստեմ։ Այ մամա ջան, ոյ, բա հետո չեմ ուզում ճոճորվեմ մի ճոճորեքը, ումրա եկրորդը չեմ տենում։ Հա, այդ կան կոլը տեի, չեի տեսե իրան, ոյ, ես մեկը ծածր, այս մեկը բորցրա, Մամա ջան, դու հիմա ինձ կնայես ու կամաչես կո աղջիկը ուրանգ է, այ։ Նա հետարքիր են էր, որ կեզ թվում էր սետկան կող կտա, բայց կողքս չէր, ինքը պարձվում բավականին բարձր էր, իսկ որ պարկում ես այդ կայի վրա, ինձ Ենք անցնելու եմ, ուզես չ ուզես, թողես չ թողես անցնելու եմ։ Բա
Վայ։ Իսի ուրա։ Իսի ուրնա։ Չէ սա։ Ոյ։ Ոյ։ Մենակ չնգնես։ Ամուշիկ չնգնես։ Հանգիստ։ Այ։ Ես կհաղթահարեմ։ Ոյ։ Ոտս մտել ասետքի մեջ։ Կուրա։ Տենաս են մեկ ուրա։ Այ։ Մամաջան։ Այ մամաջան դեռ։ Այս ուրա։ Այ։ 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 Չնոս ու ջոջը։ Սա։ Տենիկա։ Ուրա, դստեղ, արի, ես կեզ անցնեմ։ Ինչ զգացողություններ սպասում է, ես ես պուլից հետո ստացա ապրեցի։ Այ, այ, մամաճան հոգնեցի, ույ։ Չեմ կարողանալ։ Խճճում են իմ մեջ։ Իս ինչ ա բռնեին ձի։ Սո։ Ոյ։ Ոյ, ֆոտոս մտնում ա մեջը։ Սո, վերջ։ Ոյ։ Ոյ, գլուխս պտտվեց, վերջի անգամ ճոճանակ 10 տարի առաջ էի նստել։ Շատ դժվար է անցնելը, չեմ ընկել, ասեմ իմանյակ, ուղղակի այդ մեկից մյուս անցնելու պահն էր դժվար, որ ինքը ճոճվում էր ու չէր կամ, պետք անգամ ուժ ունենալ թևերի վրա, որ կարողանայի քեզ պահել։ Ես ուրեմն եկե։ Վախենալու էր ու ահա որ էներգիա սաղ բրծավ, իսկ թվում էր էլի խփելու են, բայց չխփեցին։ Ձելի բարեկամներ, քիչ առաջ մենք տեսանք ինչպես երկու փերի նույն ձև լավ անցան իրենց գամակային փորձությունը։ Շատ լավ էր, շատ զվարճալի էր, երկուսը էլ ընտիր էիք իսկապես։ Երբ որ ամեն ինչ ընտիր է լինում երկուսի պարագայում, մենք վիճակ ենք գցում։ Փոսը մեկն է, դուք երկուսը տեք, մենք չգիտենք ում փոսը գցենք, դրա համար փոսը ինքը կընտրի իր զոհին։ Եվ այսպիսով, ով որտեղ է ուզում կանգնել։ Դե ես որ վերջից եմ միշտ եկեք, ուզենայի նորից վերջում կանգնեի։ Ինքը արդեն ընտրեց, ասում է։ Ոնց եք ուզում անել։ Խնդիր չկա, բայց։ Դու ուզում ես այնտեղ։ Ես եմ ուզում։ Դու էլ ես ուզում այնտեղ։ Ուրեմն մնում է Չինգաչգուկը։ Ոնց անենք, եթե երկուսը էլ այդտեղ եք ուզում։ Չինգաչունգ անենք։ Մեկեք Չինգաչգուկ անեք մեկից։ Գիտի չեմ կամ թեկուս։ Մեկեք Չինգաչգուկ։ Այստեղի համար Չինգաչգուկ ենք անում, ով հաղթեց այնտեղ է կանգնել։ Մի հատից։ Գնացի։ Չինգաչունգ։ Կանգնեցիր այնտեղ։ Չինգաչուկն է որոշում արդեն ուլտրամութում, ով որտեղ պետք է կանգնի։ Իսկ դուք ելման դիրքերում ու աստված ձեզ հետ։ 10 9 8 7 6 5 4 3 2 1 Ցատ կլսեիր այ բալամնոր։ Նախաղի սկզբում ասում էր, որ ես եկել եմ հաղթելու, ես եկել եմ մայրիկիս նվեր պարգևելու։ Ինչ նվեր է դա։ Շատ մեծ նվեր, որ ինքը։ Ինչ է դա։ Չեմ ասի։ Ինչու։ Գախնիկա։ Երկար է սպասում։ Մամջան, ես քեզ շատ եմ սիրում ու ես դա կանեմ քեզ համար։ Կթրջկոտես։ Այո։ Հիմա։
հաղթեց նա, հաղթեց, որովհետև իսկ զման է ոգևորված էր եկել եւ դուխով էր եկել մասնակցելու ուլտրամուտին։ Չինգաչգուկը փրկեց նրան եւ նա ընտրեց այս փոսը։ Առաջ դեպի պայթուցիկ գանձարան։ Փուչիկ, փուչիկ չկա։ Բայց փուչիկ չկա։ Ոտ դինգը։ Ես ինչ փորձեր։ Գետին է կաշ։ Հասա։ Ես ինչ էր։ Անուշ, քանի հատ հաշվեցի։ Չգիտեմ, հաշիվը կորցրեցի։ Ես քեզ ասեմ, որ 9 փուչիկ ես տրակացրելիս դա, համարժեք է 90,000 դրամի։ Ես քեզ շնորհավորում եմ, շնորհավորում եմ քո մայրիկին, ում համար նախապատրաստել ես ինչ-որ նվեր, որը գաղտնիք է։ Այո, գաղտնիք է։ Գաղտնիք է։ Այո։ Ասեմ քեզ, որ ամեն 5-րդ բրիտանացի երիտասարդ փող ստանալիս կամ ծախսելիս ինքնազգացողության վատթարացում է ապրում, գլխապտույտ եւ սրտխառնոց։ Միգուցե սրտխառնոց կարող է առաջացնել նրա տեսքը, բայց 90,000 դրամ նա ունի ու ծախսելու է մամայի համար։ Այո։ Ուրախ ես։ Շատ։ Եվ Երջանիկ։ Ուրիշ։ Չեմ կիսվելու։ Դե հիմա ասա, այն ինչ ես մամային, սաղ ազգը սպասում է, մամային ինչ ես առնելու։ Մամջան, ես քեզ շատ-շատ սիրում եմ, ես ամեն ինչը քեզ համար եմ, ու դու կստանաս այն նվերը, որը դու ցանկանում ես։ Իմացաք։ Շնորհակալություն։ Շանթի եթերում որ ծրագիրներ։ Ultra Mut։ Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի վերքնումարիքը Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ 3W@adgeeks.com